Հայաստանյան ավտոապահովագրական շուկայում հայտ են եկել խարդախության դեպքեր, որոնք բաժանվում են երկու խմբի։ Առաջին դա կենցաղային խարդախություն, սակայն քաղաքացիները որոշ գործողություններ անելու փորձում են ավելի շատ հատուցում ստանալ։ Եվ երկրորդ խումբ խարդախությունների, դրանք արդեն կազմակերպված խարդախությունների դեպքեր են, այսինքն երբ ի սկզբանե հենց պատահարը ևս արդեն կազմակերպված կանոնավոր բնույթ է։ Դրան զուգահեռ այս տարի ավելացել են բողոքները ապահովագրական ընկերությունների գործունեությունից, դա կապված է և անարդարացի վճարման, և ժամկետների ձգձգման հետ։ Անցած երկու տարիներում գրեթե մենք չունեինք ազանգեր, հիմնականում դա, որ գումարը չի համապատասխանում իրանց ներկայացրածին, իրական ծախսը վերանորոգման կամ մասերի հետ կապված գումարները չեն համապատասխանում շուկայական գներին, ուշ են վճարումները կատարում։ Ավտոմեքենաների թվի ավելացմանը զուգահեռ Հայաստանում աճում է նաև գրանցված ավտոպատահարների թիվը։ Այս տարվա առաջին 6 ամիսների ընթացքում ապահովագրական ընկերությունները սպասարկել են 27,000 ավտոտրանսպորտային պատահար, ասեմ, որ նույնքան պատահար եղել է 2011 թվականի ամբողջ ընթացքում։ Հաջորդ տարի Հայաստանում ներդրվող ավտոապահովագրության նորարարություններից է բոնուս մալուս համակարգը։ Տարեկան կտրվածքով 3 և ավելի ճանապարհային ավտոպատահարների մասնակից վարորդներն ավելի մեծ ապահովագրական վճարներ կմոծեն, քան օրինապահ վարորդները։ Տարկա ապահովագրական վճարը բաշխվելու է արդարության սկզբունքից ելնելով, այսինքն այն վարորդները, որոնք այս տարվա ընթացքում կունենան վթարի կհանդիսանան վթարի մեղավորկով, նրանք կսկսեն ավելի շատ վճարել, իսկ այն վարորդները, որոնք ավելի կարգապահ կգտնվեն, նրանք կսկսեն ավելի քիչ վճարել։